Բարձր սարգելի արինակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինայի դեմ Ռուսաստանի կողմից սանձազերծած լայնամասշտաբ ագրեսիայի 939-րդ օրն է։ Որոշեցի մարտի դաշտի լուրերից բացի որոշ վստահելի վերլուծական կենտրոնների տվյալներով ձեզ հետ կիսվել։ Հուսամ օգտակար կհամարեք, խնդրում եմ մեկնաբանություններում ձեր կարծիքը հայտնեք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեր լայքերի և մեկնաբանությունների համար։ Դե բաժանորդների մասով գիտեք, ինչքան շատ բաժանորդ ունենանք մեր YouTube-յան ալիքում և Telegram-յան ալիքում, այնքան շատ մեր հայրենակիցներ կիմանան ինչ է կատարվում Ուկրաինայում և Ուկրաինայի շուրջ, իսկ հայ փորձագետների հետ քննարկում ենք Հայաստանին և հայերին վերաբերող հարցերը։ Ինչպես միշտ սկսենք ռազմական գործողություններից, գլխավոր շտաբը թարմացրել է պատերազմում Ռուսաստանի դաշնության կորուստների թիվը, այս պահի դրությամբ նրանց զոհերի թիվը 638,140 է, այսինքն մեկ օրվա ընթացքում ոչնչացված օկուպանտների թիվը ավելացել է 1,130-ով, 3-1 օրվա ընթացքում մոտ 30 տանկ և զրահամեքենա է խոցվել, այսօր մենք տանկերի և զրահամեքենաների թեմային դեռ կանդրադառնանք, ոչնչացվել է հակառակորդի ևս 23 հրետանային համակարգ, 1 ռեակտիվ հրետանային համակարգ և 55 միավոր ռուսական ավտոմոբիլային զինվորական տեխնիկա։ Դրոնների և հրթիռների պահով առանձին ասեմ, սեպտեմբերի 19-ի գիշերը հակաօդային պաշտպանության ուժերը խոցել են ռուսական շահետ տիպի 42 հարվածային անութաճու թռչող սարք և Խ-59-69 կառավարվող հրթիռ։ Օդային հարձակումը ետ է մղվել Ուկրաինայի պաշտպանության ուժերի ավիացիայի, զենիթահրթիռային ուժերի, շարժական կրակային խմբերի և էլեկտրոնային պատերազմի ստորաբաժանումների կողմից, հոպը գործել է Դնեպրոպետրովսկի, Կիևի, Վինիցայի, Ժիտոմիրի, Ռովնայի, Չերկասի, Կիրովագրադի, Նիկոլայևի և Խերսոնի մարզերում, հատկապես Կիևին ես վերջի 2 օրերին շատ են ուզում մի կերպ վնասել, բայց չեն կարողանում։ Իմ ջալոց երեկ իմացա, որ որոշ ռուսական Telegram-յան ալիքներ իրենք իրենցով խոցումներ են հորինում և պատմում են, թե իբր Կիևում ինչ-որ բան են խոցել։ Եթե հանկարծ մեր լսարանից ինչ-որ մեկը անհանգստացել է, ասեմ, որ նման բան ես վերջերս Փառք Աստծո տեղի չի ունեցել, Կիևում խոցումներ չկան, խոսքը վերջի օրերի մասին է, որովհետև ռուսները ամեն օր են ինչ-որ բան հորինում։ Բայց ռուսական բանակը իր ոճի մեջ չի դադարում բալիստիկ հրթիռներով հարվածել խաղաղ բնակվոնդին այլ մարզերում, օրինակ Խարկովում գիշերը 2 անգամ է հարվածել քնած մարդկանց, 2 սեփական տուն է ավերվել։ Որոշակի ենթակառուցվածքային վնասներ կային նաև Սումիի մարզում, այնտեղ ռուսները էլեկտրալարերն ու բնակվոնդն են գնդակոծել, 2 զոհ ունենք ցավոք սրտի խաղաղ բնակիչներից, Զապորոժիայի մարզում ծանր ռումբեր են կիրառել նորից խաղաղ բնակության դեմ, կամ 1 զոհ և վիրավորներ։ Այսպես կոչված աշխարհի երկրորդ բանակը մասնագիտացել է գիշերը խաղաղ բնակության, էլեկտրալարերի և կաթսայատների դեմ պայքարում, և ցավոք դեռ մարդիկ կան, որ համակրում են Կրեմլյան այս մարդասպան ռեժիմին։ Անցած 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում տեղի ունեցել 187 մարտական բախում, հիմնական ուղություններում ռուսները փորձել են միջինը մի 15 անգամ առաջ գալ, կամ այսպես ձևակերպենք, իրենց ղեկավարությունը միջինը 15 անգամ տարբեր ուղություններով, հայավարի ասած, փուռն է տվել իր զինվորներին, միջինը 15 անգամ փորձել են գրոհել և ոչնչացվել են։ Հենց այս իբր գրոհային գործողությունների արդյունքում է ձևավորվում օրական այդ 1000-ից ավել զոհերը ռուսական կողմից։ Օկուպանտները փորձել են ամենաակտիվ առաջխաղացումը իրականացնել Կուրախովոյի ուղությամբ, մերոնք ետ են մղել միայն այդ ուղությամբ 40 գրոհ։ Ուկրաինական Գենշտաբը նշում է, որ վերջին 24 ժամվա ընթացքում ուկրաինական զորքը խոցել է ռուսական 2 կառավարման կենտրոն, 3 տարածք, որտեղ կենտրոնացված էր զավթիչների անձնակազմը, սպառազինությունն ու ռազմական տեխնիկան և 1 այլ կարևոր օբյեկտ։ Այդ կարևոր օբյեկտի մասին 3 առանձին ենք պատմել։ Մինչև այսօր ռուսները չեն կարողանում հանգստանալ, թե այդ ինչպես պատահեց։ Ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ իրենք չեն պատկերացնում, թե իրենց հետ էլ ինչ անսպասելի իրադարձություններ են կատարվելու հենց իրենց տարածքում։
ինչպես էր Պուտինը ասում, մենք դեռ չենք սկսել, հա, մենք կարող ենք այլ կերպ ասել, մենք իհարկե չենք ասում Մոսկվան 3 օրում, բայց իրադարձությունները Ռուսաստանի տարածքում դեռ նոր են սկսվել, այնպես որ ինչպես իրենք են ասում, դալշը բուդիտ։ Կուրսկի մարզում հատուկ գործողությունները շարունակվում են, թշնամին, քանի որ կռվելու ուրիշ ձև չգիտի, ինչպես առաջ մեր քաղաքների վրա էր ցանը ռումբեր գցում, հիմա էլ իր օֆիցիալ տարածքի բնակավայրերն է ավերում, հույս ունենալով մեր զինվորներին վնասել։ Նրանց ավիացիան գետնին է հավասարեցնում իրենց գյուղերն ու քաղաքները։ Միայն անցած 24 ժամվա ընթացքում ռուսական ինքնաթիռները 39 օդային հարվածներ են հասցրել իրենց սեփական տարածքում, Կուրսկի մարզի մասին է խոսքը։ Սա ուկրաինական գլխավոր շտաբի տվյալներն են։ Իր հերթին պատերազմի ուսումնասիրման ինստիտուտը հայտնում է, որ Ուկրաինայի զինված ուժերը ընդլայնել են իրենց գրավյալ տարածքը Կուրսկի մարզում և առաջ են շարժվում։ Օրերս ռուսական լրատվական դաշտում լուրեր էին պատտվում, որ Կրեմլից հրաման կա մինչև հոկտեմբերի 1-ը Կուրսկի մարզը վերցնել ռուսական վերահսկողության տակ։ Այսօր արդեն խոսում են, որ մոտ 40,000 զորք են բերել, բայց արդեն մինչև հոկտեմբերի կեսներն են պատրաստվում գրավել Կուրսկի մարզը ամբողջությամբ։ Սա ինձ հիշեցնում է Կիևը 3 օրում գրավելու ռուսների մտադրությունը։ Այսօր պատերազմի 939-րդ օրն է և իրենք խոսում են առաջընթացի մասին Դոնեցկի մարզում, Կիևից 700 կիլոմետր, խոսում են, գլխավոր բառը խոսում են, և պլանավորում են արդեն իրենց տարածքում մեզանից ազատվել, խոսքը Կուրսկի մարզն է, և այստեղ էլ գլխավոր խոսքը պլանավորումն է։ Նախագահ Զելենսկին 3 երեկոյան ելույթում ասաց, որ հաղթանակի պլանը լիովին պատրաստ է, այժմ ամենակարևորը կյանքի կոչելու վճռականությունն է, խաղաղության այլընտրանք չկա և չի կարող լինել։ Պրեզիդենտ Զելենսկին նաև նշել է, որ պատերազմի սառեցում կամ այլ մանիպուլյացիաներ, որոնք կարող են ռուսական ագրեսիան նոր փուլ տանել, նույնպես չեն կարող լինել։ Կուրսկի մարզում ուկրաինական զինվորների մասին նախագահն ասաց, մեջբերեմ, այնտեղ յուրաքանչյուր ստորաբաժանում հիանալի է, իրոք այն պայքարի ոճը, որ մերոնք պարտադրել են ռուսներին, հիանալի է, մեր Telegram հնալիքում ամեն օրվա ռեժիմով կարող եք տեսնել նոր գերիներին և ռուսական զորքերի ոչնչացման պատկերներն ու տեսանյութերը, այնպես որ իմ կողմից նույնպես կարող եմ ասել, որ մեր զորքերը հիանալի են և Կուրսկի մարզում, և Ուկրաինայի տարածքում մեր բնակավայրերը պաշտպանելու գործում։ Հիմա անցնենք համաշխարհային բարձր վարկանիշ ունեցող հետազոտողների վերլուծություններին։ Ռուսաստանը Ուկրաինայում կորցրել է ավելի քան 10,000 տանկ և զրահամեքենա։ Այս համապատասխան հաշվարկներն իրականացրել են Oryx կենտրոնի վերլուծաբանները, որոնք գրանցում են փաստաթղթավորված կորուստները մարտի դաշտում։ Փորձագետները եզրակացրել են, որ լայնամասշտաբ պատերազմի մեկնարկից ի վեր Ռուսաստանը կորցրել է բոլոր տեսակների զրահամեքենաների, այդ թվում նաև տանկերի, 10,037 միավոր։ Նշեմ, որ այս տվյալները 2 օրվա հնություն ունեն ընդամենը, դրանց թվում մասնավորապես 3,376 տանկ, այդ թվում 159 ամենաժամանակակից T-90 տանկերը տարբեր մոդիֆիկացիաների, ավելի քան 5,000 հետևակային և օդադեսանտային մարտական մեքենաներ, ինչպես նաև զրահապոխադրիչներ, ավելի քան 1,500 զրահամեքենա և այլ տեսակի, այդ թվում տրանսպորտային հետախուզական ականազերծման և այլն։ Նշվում է, որ ցամաքային զրահատեխնիկայի կորուստները այնքան մեծ են, որ ռազմաճակատ բերվող տանկերի և զրահատեխնիկայի 85%-ը դա վերականգնված 5 խորհրդային տեխնիկան է։ Հիշեցնեմ, որ սա գնահատականներ են, որ հնչեցնում են մասնագետները, մասնավորապես ռազմավարական հետազոտությունների միջազգային ինստիտուտը և Միացյալ Թագավորության Բրիտանական պաշտպանական վերլուծական կենտրոնը, որը կոչվում է անվտանգության և պաշտպանության հետազոտությունների Միացյալ Թագավորության ինստիտուտ, բարդ հանուններով, բայց կարևոր գործ անող փորձագիտական կենտրոններ։ Օրերս այս թեմային էր անդրադարձել ուկրաինական հետախուզության ղեկավար Կիրիլ Բուդանովը։ Մեջբերեմ, Ռուսաստանը ցանկանար պատերազմն ավարտել 25 թվականի վերջին կամ 26 թվականի սկզբին,
դե նրանք իհարկե հաղթանակի մասին են երազում։ Բանն այն է, որ 25 թվականի ամռանից ըստ Ուկրաինայի հետախուզության ղեկավարի տվյալների Ռուսաստանը կսկսի լուրջ խնդիրներ ունենալ տնտեսության մեջ եւ մոբիլիզացիայի անհրաժեշտություն կառաջանա, ինչը կարող է խարխլել սոցիալական քաղաքական իրավիճակը, ասել է Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության ղեկավար Կիրիլ Բուդանովը, հղում անելով հենց ռուսական տվյալների վրա։ Նորից մեջբերեմ, 25 թվականը նրանց համար առանցքային տարի է։ 25 թվականի վերջին, 26 թվականի սկզբին նրանք ուզում են վերջ տալ այս ամենին, քանի որ իրենց իսկ հաշվարկներով Ռուսաստանի Դաշնությունը, եթե այս պատերազմից գոնե պայմանական հաղթող դուրս չգա, ապա մի 30 տարով դուրս են մնալու որպես գերտերություն աշխարհի քարտեզից, նշել է Բուդանովը։ Հետախուզության գլխավոր վարչության պետը հավելեց, որ Ռուսաստանը կանխատեսում է, որ իրենց բոլոր խնդիրները կսկսվեն 25-ի ամռանը, քանի որ միավորվելու են և ֆինանսատնտեսական, և սոցիալ-քաղաքական գործոնները։ Հետախուզության գլխավոր տնօրինության ղեկավարը նշել է, որ Ռուսաստանում բանակի հավաքագրման, իրենց լեզվով ասած, պրիզիվի հարցը գնալով սրվում է։ Այս ժամանակահատվածում 25 թվականի ամռան մասին է խոսքը, նրանք կկանգնեն երկընտրանքի առաջ կամ մոբիլիզացիա հայտարարել, կամ ինչ-որ կերպ պետք է մի փոքր նվազեցնել ռազմական գործողությունների ինտենսիվությունը, ինչը ի վերջո կարող է վճռորոշ լինել նրանց համար, նշել է Ուկրաինայի ռազմական հետախուզության ղեկավարը։ Իմ խոսքերով ձևակերպեմ, եթե Ուկրաինայում բանակը և զենքնու զինամթերքը նոր թափ են հավաքում, ռուսական զենքնու բանակը լուրջ խնդիրներ ունեն։ Կիրիլ Բուդանովը նշել է նաև, որ առայժմ ռուսները բացահայտ ուրախ են, որ տարածքներ են գրավել Ուկրաինայից, գոհ են նաև ռուսական բանակում բարձր աշխատավարձից։ Միաժամանակ Բուդանովը ուշադրություն հրավիրեց այն հանգամանքի վրա, որ Ռուսաստանում կամավորների թիվը գնալով նվազում է, ինչը հանգեցրել է պայմանագիր կնքելիս միանվագ վճարումների ավելացմանը։ Այսինքն Կրեմլի ռեժիմը ստիպված է ավելի ու ավելի շատ վճարել իր քաղաքացիներին և արտասահմանցիներին, որպեսզի նրանց բերի Ուկրաինա մարտադաշտ։ Բուդանովը հավելեց, որ պատերազմից հոգնածություն Ռուսաստանում կա, ինչ էլ որ ասի ռուսական պրոպագանդան, քանի որ պատերազմը արդեն ազդել է Ռուսաստանի Դաշնության բնակության մի ստվար հատվածի վրա։ Հետախուզության գլխավոր վարչության ղեկավարը հավելել է, որ Ռուսաստանի բնակության սոցիալ-հոգեբանական վիճակի վրա ծանր է ազդել նաև Ուկրաինայի կողմից ռազմական գործողությունները Ռուսաստանի տարած տեղափոխելու փաստը։ Ինչպես մենք հայերս ենք ասում, ռուսները դեռ իրենց գլխի գալիքը չգիտեն։ Միջելոց իմ կողմից ավելացնեմ, որ Ռուսաստանի տարածք պատերազմը տեղափոխելու փաստը խոսքը միայն Կուրսկի մարզը չէ, ինչպես արդեն առիթ ունեցել եմ ձեզ ասելու, Կուրսկին հարակից մարզերում էլ կյանքի որակը առաջվանը չէ, իսկ մեր դրոնները օրեցօր ավելի հեռու տարածություններ են հաղթահարում, էլ չասեմ, որ արկերի տեղական արտադրություն և ուկրաինական հրթիռների կատարելագործման պրոցեսը շատ արագ տեմպերով է զարգանում, երեկվա Տվերի մարզում հարվածը մեզ օրինակ։ Իդեպ, հետախուզության գլխավոր վարչությունը պատմել է, թե ինչով է խոցել ռուսական A-50 և Su-57 թանկարժեք ինքնատիրները, որոնք մարտների վրա կարելի է հաշվել, և որոնեժ ռադիոտեղորոշիչը, իրենց լեզվով էլ ասեմ, ռադարը, այդ որոնեժ ռադիոտեղորոշիչը, ինչպես և ստրատեգիական այդ ռմբակոծիչները, դրանք ռուսական միջուկային կոմպոնենտի մաս են, և երբ որ մենք ռադարը ոչնչացրեցինք, վեր հորիզոնային ռադար է կոչվում, եթե չեմ սխալվում, և հիմա հատ-հատ որսում ենք նրանց ստրատեգիական ավիացիան, նշանակում է, որ ռուսական միջուկային հնարավորությունները օրս տորը պակասում է, իսկ այն փաստը, որ նրանք երկար տարիներ փորձարկումներ չեն արել, դրա մասին շատ ենք խոսել։ Ուկրաինան ակտիվացրել է զարգացումը իր ռազմաարդյունաբերական ոլորտում, ունենք լավ լուրեր ձեզ համար, ուկրաինական էլեկտրոնային պատերազմի համակարգերը դառնում են անտեսանելի զենք հակառակորդի անօթաչու թռչող սարքերի դեմ։ Այդ մասին հարցազրույցում տեղեկացրել է Ուկրաինայի ազգային գվարդիայի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ բրիգադային գեներալ Վադիմ Գլատկովը։ Մեջբերեմ, գոյություն ունի կազմակերպչական կադրային կառույց, կան նման միջոցների կիրառման փորձ անմիջապես ճակատում։
Նախկինում էլեկտրոնային պատերազմի համակարգերը աշխատում էին հակառակորդի հետախուզության և կապի համակարգերին հակազդելու համար։ Իսկ հիմա մենք պետք է հակազդենք թշնամուզենքին։ Խոսքն առաջին հերթին տարբեր տեսակի անօդաչու թռչող սարքերի մասին է, նշել է Գլատկովը Ուկրինֆորմին տված հարցազրույցում։ Այսպիսի լուրերի շարքից է լուրը, որ ուկրաինացի զինվորականները սկսել են օգտագործել, այսպես կոչված վիշապ անօդաչու թռչող սարքերը թերմիտների խառնուրդը ցողելու համար անտառային տարածքների վրա, որտեղ փորձում են թաքնվել ռուսական զորքերը։ Դա փոշեձև ալյումինի խառնուրդը որոշ մետաղների հետ։ Ըստ Defense News-ի, փորձագետները կարծում են, որ նման զինատեսակների կիրառումը երկակիր նպատակ ունի։ Դրանք ծառայում են որպես թշնամու դիրքերը հայտնաբերելու և զավթիչ զորքերի մոտ վախ ստեղծելու էժան միջոց։ Դե այն, որ Ուկրաինան սկսել է 155 մմ-անոց ռետենային արկերի սեփական արտադրությունը, արդեն ձեզ ասեցի, այս մասին մեզ տեղեկացրել է Ուկրաինայի նախագահի ռազմավարական հարցերով խորհրդականը, սա չափազանց կարևոր ուղղություն է, հենց արկերի պակասը պատճառ դարձավ Բախմուտի և Ավդիևկայի կորստին և այն իրավիճակը, որ այսօր ունենք Պակրովսկի մոտ։ Հուսանք մեր արտադրությունը կհասնի այնպիսի մասշտաբների, որ կարողանանք մեզ անհրաժեշտ քանակությունը արտադրենք ինքներս։ Շարունակելով այս թեման, ասեմ, որ ուկրաինսկա բրոնետեխնիկա կոչող ձեռնարկությունը ևս կավելացնի հրետանային արկերի արտադրությունը, կառուցելով նոր գործարան։ Այս մասին հայտնել է այդ ռազմական ձեռնարկության տնօրեն Վլադիսլավ Բելբասը։ Ձեռնարկությունը հատուկ նոր գործարան կկառուցի հրետանային զինամթերքի արտադրության համար։ Մեջբերեմ, մենք նախատեսում ենք երկրում ևս մեկ գործարան բացել, ինչը թույլ կտա էապես մեծացնել մատակարարման ծավալները, ասել է Բելբասը։ Բայց սա ամենը չէ, շարունակեմ ձեզ պոզիտիվ լուրեր հաղորդել։ Ինչպես նշում են մեր ռազմական փորձագետները, ուկրաինական Նեպտուն հրթիռները արդեն հայտնի Storm Shadow-ների ուղու վրա են, և փորձարկումները և կատարելագործումը օրեցօր մոտեցնում է մեր Նեպտունի հեռահարության և հզորության տվյալները Storm Shadow-ների մակարդակին։ Հավանաբար լսել եք արդեն, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն իր հրամանագրով 180 հազարով ավելացրել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի անձնակազմը, մինչև 2,389,130 անձի։ Դե իրենք շատ են սիրում ասացվածքը «ուշ է հանքային ջուր խմել, երբ արդեն կորցրել ես երիկամներդ»։ Իմջելով ջրի մասին, ջրի պակաս կա ղրիմում, թերը կղզում մեկը մյուսի հետևից ծանծաղում են ջրամբարները, այս անգամ լուր ունենք, որ ժամանակով օկուպացրած Ղրիմում ջրի սակավության խնդիրը սրվում է Բելագորսկի շրջանում, այնտեղի ջրամբարը մնացել է առանց օգտակար ծավալի ջրի։ Դե բա ջուր էին ուզում մեզանից, Կախովկայի ջրամբարից, բադապայ տեսնելուց չէին մտածում, որ առանց ջուր են մնալու նույնիսկ թեորետիկ։ Չնայած ինչի մասին ենք խոսում, ռուս զինվորականներն ուր մտածելն ուր, դրանք որ խուճապի են մատնվում, ուրեմն վերջ, բանականության բացակայությունն ապահովված է երկար ժամկետով։ Պոզիտիվ լուրը արևմտյան գործընկերներից Դանիան Ուկրաինային կտրամադրի F-16 ինքնաթիռների երկրորդ խմբականակը, այս մասին ասել է Դանիայի պաշտպանության նախարարը, նա հրաժարվել է նշել մատակարարումների ճշգրիտ ամսաթիվը կամ թիվը, օպերատիվ անվտանգության նկատառումներից ելնելով, նրա խոսքով ընդհանուր առմամբ Դանիան պարտավորվել է Ուկրաինային տրամադրել 19 F-16 ինքնաթիռ։ Հիշեցնենք, որ հուլիսին Ուկրաինան ստացել է առաջին F-16 կործանիշները, ըստ ԶԼՄ-ների խոսքը 6 մարտական մեքենայի մասին էր, վերջերս հայտնի դարձավ նաև, որ ուկրաինացի օդաչուները սկսել են վերապատրաստվել Կանադայում և Ռումինիայում։ Եվս մեկ պոզիտիվ լուր Իտալիայից, Ուկրաինան Իտալիայից կստանա երկրորդ Սամպցի զենիտարթիռային համակարգի մարտկոցը, այդ մասին Իտալիայի պաշտպանության նախարարն է հայտարարել։ Սամպցին հենց այն մամբաներն են, ֆրանկո-իտալական, որոնց մասին բազում անգամ խոսել եմ եթերներում, սա հոյակապ հոպ միջոց է ֆրանկո-իտալական արտադրության, պետրիոտների մակարդակի, բայց նաև բալիստիկ հրթիռների դեմ պայքարող միջոց է։ Սա հենց այն մամբան է, որ ես իմ եթերներում բազմիցս կոչ եմ արել, որպիսի Հայաստանի իշխանությունները դիմեն Փարիզին, Հայաստանում գոնե 2 դիվիզիոն տեղակայելու համար։ Ուկրաինայի նաև Բալթյան երկրներն են մեծ ռազմական օգնություն ցուցադրում, չնայած երկրները փոքր են, բայց նրանց օգնությունը շատ մեծ է,
Ուկրաինան Լատվիայից կստանա մարտական հետախուզական զրահապոխադրիչներ, խոսքը բրիտանական CVRT մարտական հետախուզական զրահապոխադրիչների մասին է։ Տեղեկատվությունը Դելֆիին հաստատել են Լատվիայի պաշտպանության նախարարությունում, սակայն անվտանգության նկատառումներով կոնկրետ թիվը չի նշվում։ Ասեմ, որ շատ մոբիլ և շատ հարմար միջոց է, Ուկրաինայի որոշ տարածաշրջաններում շատ անհրաժեշտ։ Այսօրվա եթերը շատ միլիտարիստական ստացվեց, փորձեմ մի քիչ համայնքային լուրերով եթերը ապառազմականացնեմ։ Մենք Տիգրան Խզմարյանի հետ եթերում արդեն անդրադարձել ենք Ուկրաինայի հայերի միության շտաբի Հայաստանում կազմակերպած միջոցառմանը, բացի այդ, քանի որ Երևանում համաշխարհային հայկական գագաթնաժողովներ, այդ առիթը Ուկրաինայի հայերի միության շտաբի ղեկավար Դավիթ Մկրտչյանը օգտագործեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կարճ զրույցի համար։ Ուկրաինայի հայերի միության շտաբի ղեկավարը բարձրացրել է խաղաղության երկրորդ գագաթնաժողովին Հայաստանի ղեկավարության մասնակցության անհրաժեշտության թեման։ Թե ինչ որոշում կընդունի Փաշինյանը, կապրենք կտեսնենք, իմ անձնական կարծիքով դժվար թե նա մասնակցի, բայց դե թեմայի կարևորության մասին խոսելու առիթը Ուկրաինայի հայերի միության շտաբի ղեկավար Դավիթ Մկրտչյանը բաց չի թողել։ Հիշեցնեմ, որ Հայաստանը մասնակցել է խաղաղության առաջին գագաթնաժողովին ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի մակարդակով, ցավոք սրտի նա ելույթ չունեցավ, բայց միայն մասնակցելու փաստը մենք շատ ենք կարևորում։ Իհարկե երջանիկ կլինենք, որ Հայաստանը ներկայացվի բարձր մակարդակով բոլոր այն արևմտյան հարթակներում, որտեղ իմ կարծիքով Հայաստանի ապագան է, բայց որոշումները ընդունում են Հայաստանի իշխանությունները, իսկ Հայաստանի իշխանություններին ընտրում են Հայաստանի քաղաքացիները։ Հենց այդ պատճառով էլ մենք մեր եթերներում շատ ենք անդրադառնում ինչպես Ուկրաինայի հետ կապված թեմաներին, այնպես էլ Հայաստանի։ Մի փոքր հավելու մանը, 3 երեկոյան տեղեկացանք, որ ուկրաինական ուժերը կասեցրել են ռուսական զորքերի այսպես կոչված հակահարձակումը Կուրսկի մարզում, բայց սա ուրիշ խաղ է և այս խաղը այլ կերպ են խաղում։ Կուրսկի մարզի ուկրաինական օպերացիան դեռ երկար գլուխ կոտրուկ կդառնա ռուսական հրամանատարության համար։ Դե ինչ, ձեզ շատ չծանրաբեռնեմ, այսքանով ավարտենք, բարձրաձայնեցինք կարևոր թեմաներ, բայց ամենակարևորը, հուսամ այս տեղեկատվությունը օգտակար կլինի և մեր լսարանին և Հայաստանի քաղաքական դաշտին ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Հատուկ չանդրադարձա 5-րդ շարասյունը ներկայացնող հայ պատգամավորի այցին Ուկրաինայի գրավյալ տարածքներ, պատասխաններ տալու ժամանակը կգա պատերազմից հետո, այնպես որ թե ուզենա կարևորել այդ այցը և հատկապես ասել նրա անունը, ինձ թվում է արդեն գիտեք, դա 5-րդ շարասյունը ներկայացնող իբր ընդդիմադիր ֆրակցիայի ներկայացուցիչն է։ Այսքանով ավարտեմ, մեր լսարանին մաղթում եմ խաղաղություն, անփորձանք եղեք։